Բարձյան պատգամավոր Գեղամ Նազյանը, որ դուք եկել եք խորհրդարան Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգ չեք ունեցել։ 28 հոգի այլ կարծիք ունեն։ 29-րդի կարծիքը ձեր համար չգիտեմ ինչքանով է ուղղանշային։ Ճիշտ չի ասում։ Որտեւ եթե ես ասում, եթե ես ասում եմ, 28 հոգին ունեն մի կարծիք, 29-րդը մի կարծիք։ Ձեր հարցի պատասխանը իմ պատասխանը մեջ չկա։ Լանիս մենք այդ հարցը քննարկվել է, այո, դրա մասին տեղեկա խոսվել է, այո։ Դա այդ հարցով պետքա դիմել ֆրակցիայի քարտուղարին, ինքը ձեզ տեխնիկան ես նոր ժամանակային ձևով հստակ ձեզ պատասխանը տվեցի։ Հարցը քննարկվել է։ Բայց ինչպես է քննարկվելու մանդատը վայր դնելու նրա հայտարարությունը։ Քննարկվելու է այդ հարցը եւ գալու ենք եզրակացության եւ անգործալուծման Եղամ Նազարյանի դրսևորած դիրքորոշման մասին իր հայտնի հարցազրույց։ Դիրքորոշումը թե նաև նկարն է դեր խաղացել։ Չէ, նկարը դա բանա, մի փորձեք ամենից այդքան պրիմիտիվ ասեմ։ Հարցը պետք է քննարկվի եւ գանք հանգուցալուծման։ Հարցը պետք է քննարկվի եւ գանք հանգուցալուծման։ Ֆրակցիայի, եթե ֆրակցիայի ճիշտ է, ինչպես կարող է ֆրակցիայի անդամ չգնամ դար։ Դա համար ասի ֆրակցիայի ներքին ընթացակարգի մասին խոսում է ֆրակցիայի նախագահ եւ ֆրակցիայի քարտուղար։ Ես ասում եմ, որ հարցը օրակարգայինը եւ հանգուցալուծման կարոտ։ Այսինքն պետք է լսեք Գեղամ Նազարյանը մեկ։ Ֆրակցիայի ներկայացուցիչ, ֆրակցիայի բոլոր անդամները հրավիրում են, պարտադիր է, որ մասնակցեն ֆրակցիայի միտինգին։ Ինչ ենք պատկերացնում, ասեք, որ այլևս այդպիսի հայտարարություններ չանեն, թե ասեք, որ անկախ պատգամավոր դառնա, թե որ մանդատը վայր դնի։ Օրինակ լուծումներից մեկը։ Ես կարծեմ բավականաչափ հստակ ասեցի։ Ես ձեզ հստակ պատասխանում եմ հարցը օրակարգայինը քննարկվելու է ես ինստիտուցիոնալ մարդ եմ ես կարծում եմ որ ինստիտուցիոնալ քաղաքականությունից հրաժարվել չի կարելի մանդատը չի դնելու օնքաթը մի փոքր որոշումն է որ մանդատը չի դնելու այսպես ասեմ փորձեմ բարդ բանը չհասկացողներին ավելի բարձ բացատրեմ կա քաղաքական կառույց ֆրակցիա քաղաքական կառույցի անդամ լինելով դու պետք է հետևես քաղաքական կառույցի ինստիտուտի քաղաքականության հստակա այդ դեպքում պետք է լինի այդ դեպքում դամար եմ ասում լինելու է ֆրակցիայի ֆրակցիա մեծ հարցը քննարկվելու է հետևանքների արդյունքի մասին կտեղեկացվեք ես ասում եմ որ մանդատը չի դնելու հնարավոր է որ անկախ պատգամավոր ինքը լինի օրինակ այս տարի գիտեք ես ասում եմ հարցը քննարկվելու է արդյունքի մասին կտեղեկացվեք։ Ես այսօր մի հատ օրինակ, անեկդոտ եմ ասում, տրանսֆերային պատուհան է բացվել։ Ես գիտեք, եթե նույն հարցը տարբեր բառերով 10 անգամ տալիս եք, ակնկալել որ 11-րդ անգամ այլ պատասխան կլինի։ Միամիտությունը չեմ կարող ասել։ SMS գրելու, եթե դուք ծեր կարծիք։ Ո՞վ է այդ միակին։ Ես չգիտեմ ո՞վ է։ Ես քեզ ասեմ, տես բան չկա։ Ես ձեզ ասում։ Իսկ ո՞վ դուք բան եք ուզում անեք, որ ցցում վերնագիր սարքեք։ Ես ասում եմ, որպես ինստիտուցիոնալ մարդ, լավ, որպես 33 տարուց ավել կուսակցական դիսցիպլինայի սովոր մարդ ունեմ մի կրենո։ Եթե դու քաղաքական կառույցի մաս ես եւ դու հնարավորություն ունես ձևավորել քաղաքական կառույցի դիրքորոշումը, բայց ձախողում ես, հետեւաբար դու ունես երկու ընտրություն. կամ շاؤنակել եւ պաշտպանել քաղաքական կառույցի դիրքորոշումը, կամ դուրս գալ կառույցից։ Կապ չունի, ես որտեւ իմ տեսակետի մասն է հարցը։ Իմ մտածումը հետեւյալն է։ Դու ունես, քանի դեռ որոշումը չի կայացվել, ազատ ես քո կարծիքը հայտնելը։ Դա, եթե դուրս չի գալի ինչի արվելու, ինչ որ կա ուրեմն ֆրակցիայի կանադությամբ նախատեսված։ Ռոբերտ Քոչարյանի հետ այդ հարցը քննարկել եք, թե ոչ։ Ֆրակցիան նիստ է անելու եւ որոշում կայացնի։ Այո, բայց Ռոբերտ Քոչարյանի հետ խոսել եք այդ խնդրի հետ կապված, որտեղ դա շնքի առաջնորդը ինքն է։ Եղակ ջան, չեմ կարող ասեմ, հիմա 29-ին լինի թե 30-ին սկզբունքային ի՞նչ տարբերություն, թե դեկտեմբերին 1-ին հրապարակված է կանադացի։ Դա հրապարակային փաստաթուղթը է վաճառում պետք կանենա։ Դա արտավոր դու պետք է դա գրանցես։ Այսինքն արտադատության նախարարությամբ չես գրանցում, բայց դա
ազգանժը։ Բայց դա հրապարակային հնարավոր ցանոթանա։ Այսպես Հայաստան դաշինքներ է գնում ԿՊ-ի հետքերով, պատգամավորների հետ կապված, դուք էլ եք այսպես դիրքորոշում արդեն, որ պետք է վարքագիծը, դիրքորոշումը քննության ենթարկվի։ Իսկ աշխարհում այլ տարբերակ կա։ Այլ ընտրանքային այլ տարբերակ չկա։ Իսկ ավա փոխատեղում լինի Ես այդ անեկդոտը, որ ասեցի տրանսֆերային պատուանա բացվել, որ ասի նախկի տրանսֆերը։ Տրանսֆերային պատուր ասեմ անեկդոտ կա, դա մասնա խոսքը։ Նախ առաջին Հովիկ Աղազարյան կուսակցությունից հեռացվել է 30 մոտ, 30 չասեմ, նախ 20 տարուց ավել։ Կանադրական խախտման համար կուսակցության կանադրությունը կարգավորում է այդ խնդիրը, մարդ կարող զղջագրգրի եւ դիմի։ Բայց դա չի նշանակում, որ ղեկավար կազմը դա կընդունի։ Սկսենք դրանից։ Տենց, դա ուտեմ դա հնա։ Բայց ինչի՞ չէ։ Ես առաջարկեմ մի դեպքում ազգանժողովի կանալից կարգ օրենքը կարդալ, ես համանդրությունը կարդալ։ Դու առավելագույնը կարող ես ֆրակցիայից դուրս գալ, բայց այլ ֆրակցիան միանալ չես կարող, դա օրենքին հակասում է։ Հնարավոր է, որ դիմի ամեն դեպքում այդ հարցը քննարկման առնի։ Հնարավոր է դիմի, հնարավոր է Երուսաղեմ ուխտ գնա, հնարավոր է, չգիտեմ, այլ մոլորակների, այլ մոլորակայինների այցին սպասի, իրան դիմեք, ես հավատացնում դες, իրան չեմ, ես հավատացնում եմ, ես իրան չեմ զանգի ասել, ինչ ես մտածում անել, իմ դիրքորոշումը որն է, իր մտադրությունների մասին ես դեմ կլինեմ։ Ես ձեզ ասում եմ, որ չհրապարակի, ես գնացել եմ գործուղման եւ ազգային ժողովի եւ մնացած բոլոր պատգամավորները ունեն նկարնորդը, եթե պատվիրակությունը գնում է եւ հանդիպում է, ընդհանրենք մեծ Բրիտանիա խորհրդանի պատվիրակությանը, դու նստած ես Սեղանի շուրջ, այսքան քո փոխարեն պետք է Միքելանջելոյի Դավիթի նկարը դնա։ Չէ, հարցը կրկնում եմ, այդքան պետք չի պարզացնել, որ դա նկարի, մի նկարի պատմություն չի, դա քաղաքական դիրքորոշման խնդիր է։ Ինչ է։